Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռևյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մաթևոսյան, մինչ Հայաստանի սուվերեն տարածքում գտնվող ադրբեջանական զինված ուժերը պարբերաբար սադրանքներ են հրահրում, տարբեր միջադեպեր, ծեծկռտուքներ են տեղի ունենում, արդեն սկսել են ամրաշինական աշխատանքներ կատարել, Հայաստանի վարչապետի ԺՊ-ն շրջում է մարզերով եւ Ռոբերտ Քոչարյանի նկարը շրջանակի մեջ դրած ցույց է տալիս իր աջակիցներին։ Թեպետ շատերն են ասում, որ Փաշինյանին պետք չէ ասել, որ չի հասկանում ինչ անում, որովհետև նա մտածված է ամեն ինչ իրականացնում։ Հիմա այս քայլը ձեր կարծիքով Ադրբեջանի գործողություններից եւ այդ դիահերձարանների սահմռկեցուցիչ բացահայտումներից հանրությանը շեղելու նպատակ ունի, թե ինչ նպատակ։ Եկեք մի քանի շերտի բաժանենք, հարցը նախ սկսենք այդ ադրբեջանցիների ներխուժումից, ընդհանրապես ինչպես ստացվեց, որ այսպես ստացվեց։ Իմ խորին համոզմամբ նաև երբ որ վերլուծում ես մարդկանց անցած ճանապարհը, նաև այն հայտարարությունները, որոնք արվել են պատերազմից հետո, տպավորությունը հետևյալն է, որ քանի որ իրենց ընկալմամբ Արցախի խնդիրը լուծվել է, իսկ այնտեղ արդեն խաղապահներ են եւ այլ, այս մնացած տարածքը Հայաստանի Հանրապետության տարածքը ինքը արդեն գտնվում է հապկ որոշակի երաշխիքների տակ, այսինքն ոչ թե մենք պետք է ինչ-որ բան անենք, այլ հապկը պետք է գործողություններ իրականացնի, որպեսզի թույլ չտա, որ ադրբեջանցիները առաջ խաղացում ունենան եւ այլն։ Հետեւաբար նաեւ գիտեք հնարավոր է նաեւ սրանով բացատրել այն, որ այս վերջին 6-7 ամիսների ընթացքում բացարձակապես ոչ մի աշխատանք չի իրականացվել, ինժեներական գործողություններ, այսինքն իրենք իսկապես կարծում են, որ այստեղ հապկ հովանոցը, այսպես ասած, տարածվում է եւ մենք անվտանգության որոշակի երաշխիքներ ունենք իրականում, բայց իրավիճակը այլ է այն առումով, որ եթե դու ոչ մի քայլ չես ձեռնարկում, քեզ ոչ հապկը, ոչ ՆԱՏՕ-ն չեն կարող գան քո ամեն մի թփի, ծառի, լճի, անգամ լճի 30%-ի համար ոչ մեկ ոչինչ չի անի։ Ինչը վերաբերվում է այս կոնկրետ երեկվա այդ դրվագին, հա, 2018 թվականի գարնան տեղի ունեցած իրադարձությունները իշխանական այս թիմի համար այդ կյանքի ամենապիկային պահն էր, այսպես հա ձևակերպենք։ Քաղաքական առումով։ Ոչ միայն քաղաքական առումով, այնտեղ մարդիկ կան, ովքեր նաև մարդկային առումով միջայդ, այսպես հա ձևակերպենք, շատ նեղ շրջանակներին հայտնի անձիկ էին, ոչ մի բանով աչքի չէին ընկել, չգիտեմ, հնարավոր բարեկամներից էլ ոչ ոքի, ոչ բոլորը երևի իրաց ճանաչում են, բայց 18 թվականին իրենք կարողացան մոբիլիզացնել զանգվածներին, ճիշտ է, այստեղ խոսք է գնում այն մասին, որ տեխնոլոգիաներ են օգտագործվել, բայց ամեն դեպքում իրենք հստակ գործողություններ արեցին, որի արդյունքում երկրում իշխանություն փոխվեց։ Իրենք քանի որ մնացել են այս 18 թվականի էյֆորիայի ազդեցության տակ, իրենք նաև այս ընթացքում տրանսֆորմացիա չեն ապրել։ Իրենք փողոցային ակտիվիստից, իրենք, չգիտեմ, Facebook-ում ստատուս գրողից պետական պաշտոնյա չեն դառել։ Երբ որ դու նաև հանրահավաքային DJ-ի մակարդակից չես աճում, տրամաբանական է, որ քո գործողությունները այս տրամաբանության շրջանակներում պետք է լինեն։ Իրենք անում են այն, ինչ իրենք լավ գիտեն։ Փաշինյանն իրեն ձուկը ջրի պես է զգում, հա, նմանատիպ միջավայրերում, նմանատիպ ինչ-որ գործողություններ իրականացնել։ Տրամաբանական է նաև, որ իրենք շատ ավելի հստակ, չգիտեմ, հա, ապագայի տեսլական իրենք չունեն, հետեւաբար իրենք պետք է կենտրոնանան նման գործողությունների վրա, բայց նաև եկեք անկեղծ լինենք, ցավոք սրտի հանրության որոշակի զանգված կա, որի վրա այս ամեն ինչը ազդում է։ Չնայած երեք օրինակ շատ դրական էր այն առումով, որ երբ որ անգամ համացանցի արձագանքին ես, հա, հետևում հիմնական շեշտադրումը որն է, որ ավելի լավ է, որ դու հեծնես առյուծին, քան երբ Ալիևը հեծնում է քեզ։ Այսինքն հանրության մոտ ամեն դեպքում այս տրանսֆորմացիան ինքը կատարվում է։ Շատ ավելի ադեկվատ են սկսել մարդիկ ընկալել իրողությունները։ Պարոն Մաթևոսյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի աջակիցները երբ հանդիպում են նրանց, հիմնական հարցադրումները Արցախի անվտանգություն, Հայաստանի անվտանգություն, սահմանների պաշտպանվածություն, երկիր այս իրավիճակից դուրս բերել, մի խոսքով Հայաստանին առնչվող եւ Արցախին առնչվող թեմաներն են։ Նիկոլ Փաշինյանի աջակիցները նրան միայն ասում են վարչապետ ջան, թավիշը վերացրու։ Սա ինչով է պայմանավորված, ինչու Փաշինյանի աջակիցներին մեղմ ասած չեն հետաքրքրում Հայաստանի անվտանգության խնդիրները եւ ինչու այդ հանդիպումների ժամանակ ինքը Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես չի անդրադառնում այդ հարցերին։ Շատ լավ հարց եք տալիս իրականում, որովհետեւ
ես ձեզ վստահեցնում եմ, ինչպես Փաշինյանի աջակիցներին, այնպես էլ իրեն այս խնդիրը չի հետաքրքրում, դրա համար իրենք սրա մասին էլ չեն խոսում։ Կրկին, հա, որպեսզի հարցի պատասխանը ամբողջական լինի, վերադառնանք 18 թվական։ Ինչ կարգախոսներով էին իրենք գալիս։ Հիմնական իհարկե այդ կարգախոսը, այսպես ասած, կոռուպցիայի եւ օլիգարխիկ համակարգի դեմ պայքարն էր։ Մարդկանց մոտ կար օբյեկտիվ ընկալում, օբյեկտիվ սպասում այն բանի, որ, չգիտեմ, Քոչարյանի 4 միլիարդ էսա ձեռից խլելու են, բաժանեն, Սաշիկ Սարգսյանի 50% փայլը վերադարձնելու են եւ բոլորի կյանքը լավանալու է։ 3 տարվա ընթացքում այս հիմնական խնդիրը քանի որ չի լուծվել, մարդկանց մոտ իսկապես հարց է առաջանում, ինչու չի լուծվել։ Իշխանությունը քանի որ կարողացել է ձևավորել ինչ-որ մի համակարգ, որ իրենք խանգարում են, այսպես, այնպես, հիմա ինքը ինչ է, չէ՞ նաև ասում, որ դուք մեզ տվել եք Թավշյա մանդատ, հիմա տվեք Պողպատյան մանդատ, որ մենք կարողանանք այս խնդիրները կարգավորել։ Տեսեք, դուք որպես լրագրող, չգիտեմ, քաղաքագիտական, վերլուծական հանրույթը քննադատում են Նիկոլ Փաշինյանին նրա համար, որ ինքը, չգիտեմ, տապալեց բանակցային գործընթացը, ինչը հանգեցրեց պատերազմի, որ ինքը խնդիրներ առաջացրեց հայ-ռուսական հարաբերություններում, հայ-իրանական հարաբերություններում, բայց հասարակության մի ստվար զանգվածի մոտ ումից ավելի հեշտ է էմոցիա խլել։ Իրենց հիմնական բողոքի պատճառը հենց այդ է, ինչու 4 միլիարդը չխլեցիք, ինչու մեզ չբաժանեցիք։ Դրա համար տրամաբանականը, որ իրենք խոսելու են նմանատիպ երևույթների մասին։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք, նաև այսպեսի մի բան կա, հա, ընդունված ձևակերպում կա հեղափոխության հիվանդություններ։ Այդ հեղափոխության հիվանդության ամենակարևոր բաղադրիչներից մեկն այն է, որ թե հեղափոխություն իրականացնողներին, թե սատարողների մոտ կա մտայնություն, որ բարդ խնդիրները հնարավոր է 1-2 պարզ քայլերով լուծել, բայց քանի որ իրողությունները շատ ավելի բարդ են, հեղափոխությունները վերածվում են մի մեխանիզմի, որոնց արդյունքում նվազ հանցագործությունը եւ արատը դու ծածկում ես ավելի մեծ հանցագործություններով եւ ավելի մեծ արատներով եւ այս վերջին 3 տարվա զարգացումը դրա վառ ապացույցն է։ Անկեղծ լինենք 18 թվականին բազում օբյեկտիվ խնդիրներ կային, որոնք հանգեցրեցին իշխանապողության, բայց այդ խնդիրները ոչ միայն չլուծվեցին, այլ նաեւ էլ ավելի խորացան։ Բայց եւ ավելացան նաեւ անվտանգության միանշանակ, այսինքն սոցիալականը չլուծվեց, դրան էլ ավելացավ նաեւ անվտանգային խնդիր, բայց քանի որ տեսեք, անվտանգայինից նա առհասարակ ոչինչ չի հասկանում, անկալումները լրիվ այլ են։ Իսկ գուցե լավ հասկանալով է ամեն ինչ իրականացնում։ Նույն հապկի այդ օրինակով ես ձեզ որ ասացի, որ իրանց ընկալմամբ հիմա հապկը պետք է այս հարցերը կարգավորի, իրենց ապագայի տեսլականը, գիտեք, որն է իմ տպավորության, բայց ինչի մասին իրենք դեռևս բացահայտ տեքստով չեն ասում, չնայած որ այսպես իրենց արբանյակների ելույթներին որ հետևում ես, հասկանում ես ինչ են ասում։ Տեսեք, իրենք մարդկանց ասում են, Ժորժ ջան, դուք 30 տարի ապրել եք, 30 տարի վատ եք ապրել։ Դրա հետ մեկտեղ եղել է Արցախի խնդիրը։ Ինչը հանգեցրել է նրան, որ դուք ոչ միայն վատ եք ապրում, այլ նաև ձեր երեխան կարող է գնալ Արցախ զոհվել։ Ճիշտ է, ես չեմ կարողացել լուծել այդ լավ ապրելու խնդիրը, բայց դուք էլ Արցախում չեք զոհվելու։ Զոհվելու եք Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իրենք չեն ասում սա, իրենք սա չեն ասում, իսկ այն մարդիկ չեն տեսնում, որ Հայաստանի տարածքից գերի են գնում զինվոր է սպանվում ադրբեջանցու։ Դուք այդ հարցը երևի պետք է տայիք 3 Սարյան փողոցում գինու փառատոնի մասնակից մեր հազարավոր քաղաքացիներին։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իրականությունը մեղմ ասած տարբերվում է։ Տեսեք, անվտանգային առումով, եթե իրենք ընկալում են, որ հարցը կարգավորել են, երկրորդ բաղադրիչը ոչ միայն այսպես օլիգարխներից խլելն է, այլ նաև թուրքական կապիտալի ներհոսքը։ Սա այնքան ակնհայտ է, որ հենց այս գործընթացին են իշխանությունները իրենց այդ իշխանամերձ շրջանակները սպասում, եւ իրենք ինչ են ասում, Ժորժ ջան, դուք էլ չեք զոհվելու, հեսա թուրքերից էլ գումարը կգա, Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերով ասած, քիրվայություն կանենք հետները, այսպես կապրենք։ Իրենց ապագայի տեսլականը այս սա է եւ եթե մի փոքր կոնը տենց 1-2 ամիս յետ գնանք, հիշեք ինչ ագրեսիվ պրոթուրքական քարոզարշավ էր իրականացվում Հայաստանում, երբ որ ամենաճ կլասի չինովնիկից մինչեւ իշխող խմբակցության անդամ խոսում էին այն մասին, որ թուրքերի հետ մեզ կոոպերացիա է պետք, մենք պետք է առևտուր անենք։ Այս մարդկանց ընկալումներում իսկապես իրավիճակը այսպիսին է, որ Արցախի խնդիրը չկա, թուրքերի հետ էլ առևտուր կանենք եւ մենք շատ լավ։ Ձեր խոսքում ասացիք, որ իշխանությունները հապկի վրա են կարծես թե թողել, հա, երկրի անվտանգության ապահովումը, այդ դեպքում, եթե իսկապես այդպես է, ինչու նրանք 4-րդ հոդվածով չդիմեցին հապկին։ Այդ հարցը դուք ավելի ճիշտ կլինի հենց իշխանության ներկայացուցիչներին ուղղակի իմ տպավորությամբ, եթե որպես ուղղակի անձի, որ Հայաստանի Հանրապետությունում է բնակվում, որ հետևում է այս ամեն ինչին, սա նույնպես այն տրամաբանության շրջանակներում է, որ
հակառուսական որոշակի քարոզչություն իրականացնեն, Ռուսաստանի դեմ որոշակի գործողություններ իրականացնեն, նաև վերադառնալու այդ իշխանության արբանյակների գործողությունն տեսեք ազգային ժողովում անկախ ձևացող падգամավորները ինչ գործունեություն էին ծավալում այս ընթացքում, այսինքն պատասխանատվության ամբողջ բեռը իրենք փորձում են բարթել հենց հապկի վրա, բայց իրականությունը հետո բայց եթե այդպես լիներ, եթե պատասխանատվության բեռը փորձեին բարթել հապկի վրա, կդիմեին 4-րդ հոդվածով, ասենք ռազմական օժանդակություն չի ցուցաբերում օրինակ։ Ես վստահ չեմ, որ ռազմական աջակցություն չէին ցուցաբերի, դրա համար իրենք չդիմեցին այդ հոդվածով։ Սա էլ է տարբերակներից մեկը, բայց հիմնականը, տեսեք, նույն ձեր հարցին օրինակ պատասխանել նաև Կոնստանտին Զատուլին ասել, որ իրականում երկրորդ հոդվածը ինքը նախատեսում էր խորհրդակցություններ, Նրանք գնացել, այո, հանգիստ բայց իրենք արդեն իրականացրել են այդ, այսինքն այստեղ կրկին հա մանիպուլյացիաների խնդիր կա, միգուցե այստեղ չգիտեմ, նաև անդիմադիր զանգվածը մի փոքր լավ չի աշխատում հասարակության հետ, այս ամեն ինչը չի ներկայացնում, բայց հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակներում էլ առհասարակ է Ռուսաստանի Դաշնությունը իր պարտականությունները իրականացնում է։ Պարոն Մաթևոսյան, 2018 թվականից դուք էլ իդեպ ձեր խոսքում նշեցիք, երբ Փաշինյանը ասաց, որ սկսում է իր զրոյական կետից, բանակցում է այնինչ ուզում է, մենք տեսանք, թե ինչ հաջորդեց դրան, եղավ 44-օրյա պատերազմ։ Հիմա արդեն Հայաստանի սուվերեն տարածքի հաշվին է Նիկոլ Փաշինյանը բանակցում ադրբեջանցիների հետ։ Այսօր ինֆորմացիա տարածվեց, որ նոր փաստաթուղթը, որը պատրաստում է ստորագրել Նիկոլ Փաշինյանը, շատ ավելի ոչ շահեկան է Հայաստանի համար, քան նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն փաստաթուղթն էր։ Այս անգամ ինչ սպասել այս բանակցություններից ձեր կարծիքով։ Նիկոլ Փաշինյանը բացի նրանից, որ բանակցում է մի փաստաթուղթ, որը պետք է որ հակասի կրկին հա Հայաստանի Հանրապետության շահից, ես մի փոքր այլ հատվածի մասին կուզենայի խոսել այս իրավիճակի, ինչի մասին ցավոք քիչ են խոսում։ Տեսեք ինքը ինչ արեց այս ճգնաժամի շրջանակներում։ Ոչ միայն այսպես հապկը իրար խառնեց, սխալ հոդվածով դիմեց, համապատասխան գործողություններ մենք ինքներս որպես քաղաքական սուբյեկտայնություն ունեցող էլեմենտ չիրականացրեցինք։ Տեսեք ինքը ինչ է անում։ Ինքը միջազգայնացնելով այս կոնֆլիկտը եւ տարածաշրջան խնդրելով, որպեսզի գան Մինսկի խմբի անդամ համանախագահ երկրների ներկայացուցիչները, տրամաբանական է հետեւյալը, որ քանի որ իսկապես շատ ճգնաժամային իրավիճակ է եւ հաջորդ քայլը այս դիտորդներից զատ լինելու է ռազմական ուժի ներկայությունը Մինսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչների մասին է խոսքը։ Այսինքն մենք մի իրավիճակ ենք հանգել, որ տեսեք փաստորեն Ռուսաստանի Դաշնության ռազմավարական գործընկերը, գոնե թղթի վրա ռազմավարական գործընկերը, տարածաշրջան էստի համեցեք է ասում, Թուրքիայի գործընկերներ ՆԱՏՕ-ի անդամ երկրներին, այսպես ասեմ, հա, նաև Ռուսաստանի սահմաններին մոտ, Իրանի սահմաններին մոտ Նիկոլ Փաշինյանը հրավիրում է ՆԱՏՕ-ի անդամ երկրներին։ 44 օրյա պատերազմի ընթացքում մեր լրահոսի բաղկացուցիչ մասերից մեկը ինչն է, չէ՞, կազմում, որ երբ որ սահմանին իրավիճակը լարվում էր, մենք տեսնում ենք, որ ռուսական կողմը Սիրիայում ոչնչացնում էր պրոթուրքական ինչ որ, չգիտեմ, զանգվածների, ինչ որ վայրեր էր ոչնչացնում, որտեղ արկա են թուրքական զինյալները եւ այլ։ Այսինքն մենք տեսել ենք մի իրավիճակ, որ երբ որ աշխարհաքաղաքական բախում է տեղի ունենում, այդ աշխարհաքաղաքական բախման արգասիքը լինում է ոչ թե Թուրքիայում կամ Ռուսաստանում, այլ հեռավոր ինչ որ մի կետում Սիրիայում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը անում է հետեւյալը, նա գերտերությունների ոչ միայն, չգիտեմ, ինչ որ ընդհանուր շահեր, այսպես հա ձևակերպենք, ինքը բերում է մեր տարածաշրջան, այլ նաև հակասությունները։ Նա Հայաստանը փորձում է իսկապես վերածել Սիրիայի պես մի գոտու, որտեղ կլինեն տարբեր ուժեր, բայց այդ ուժերը ունեն բազում հակասություններ, եւ այդ հակասությունները դրսևորվելու են նաև ֆիզիկապես մեր տարածաշրջանում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այնքան հզոր է, որ կարողանում է անգամ գերտերությունների հետ ինչ որ խաղեր տալ, թե հենց այդ գերտերություններն են ուզում, որ այս տարածաշրջանում պլացդարմ սարքեն։ Ակնհայտ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդհանրապես ՆԱՏՕ-ի համար մենք կարևոր ենք, բայց մենք կարևոր ենք ոչ թե որովհետև իրենք ուզում են գա այստեղ եւ հայ մարդու կյանքը բարելավել, այլ մի քանի պատճառներով։
հայ-իրանական սահմանը, եթե հիշում եք Բոլտոնը, որ եկել էր Հայաստան, դրանից ընդամենը մի քանի օր հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ միգուցե մի իրավիճակ ստեղծի, երբ Իրանի հետ սահմանը փակվի, ոչ մեկի համար էլ գաղտնիք չի, որ Միացյալ Նահանգների եւ հատկապես Մեծ Բրիտանիայի ուշադրությունը սևեռված է Իրանի վրա, Իրանի նավթային պաշարների վրա, այսինքն մենք հետաքրքիր ենք իրենց, որպես Իրանի հետ սահման ունեցող երկիր, եւ երկրորդը մենք հետաքրքիր ենք իրենց, որպես Ռուսաստանի կարևորագույն ստրատեգիական գործընկեր այս տարածաշրջանում։ Տրամաբանական է, որ իրենց շահերից է բխում, որ Նիկոլ Փաշինյանը քայլեր իրականացնի, որոնք կնպաստեն իրենց ծրագրերի իրականացմանը, բայց որտեղ է այստեղ Հայաստանի շահը, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանն չի կարող բացատրել։ Նիկոլ Փաշինյանը խոստանում է խաղաղության դարաշրջան, պարոն Մաթևոսյան։ Ոչ միայն Նիկոլ Փաշինյանն է խոստանում, տեսեք, նաև այդ մերձ օլիգարխիկ շրջանակները, ովքեր շրջապատում են Նիկոլ Փաշինյանին, ովքեր հայտնվել են իրենց կուսակցության ցուցակում, իրենք նաև խոսում են Թուրքիայի հետ առևտրի կոոպերացիայի մասին։ Իրենց ընկալումը իսկապես հետեւյալն է, որ քանի որ Արցախի հարցը լուծվել է, հեսա ռուսական ռազմաբազան էլ եթե կարողանանք հանենք, Թուրքիան 4-5 միլիարդ դոլարի ներդրում կիրականացնի Հայաստանում, բայց այստեղ շատ կարևոր տրամաբանական ծուղակ կա։ Տեսեք, դու արևմուտքին, Թուրքիային հետաքրքիր ես ոչ թե որպես Հայաստան, ոչ թե որպես, չգիտեմ, բազմադարյա մշակույթ ունեցող ժողովուրդ, դու իրեն հետաքրքիր ես այնքանով, որ դու հնարավորություն ես քո տարածքով հնարավորություն կա ազդել թե Ռուսաստանի, թե Իրանի վրա։ Երբ որ այստեղ Ռուսաստանի գործոնը այլևս չլինի, Թուրքիան մեղմ ասած հետաքրքրված չի լինի, այսպես ասած սիրաշահել Հայաստանին կամ ինչ-որ բարի դրացական հարաբերություններ իրականացնել։ Երբ որ ռուսական ներկայությունը այստեղից ոչնչանա, այսինքն 102 ռազմաբազան գնա, այլևս ոչինչ չի խանգարելու, որպեսզի Թուրքիան իրականացնի Հայաստանի դեմ ուղղված շատ կոնկրետ գործողություններ։ Եվ նաև մի կարևոր բան ասեմ, օրինակ 93 թվականի պատերազմի ժամանակ, երբ որ մենք ազատագրում ենք շրջանները, արդեն սկսում ենք ազատագրել լղիմ շուրջ շրջանները, Թուրքիան հայտարարությունով հանդես եկավ, որ Նախիջևանյան հատվածից նաև առհասարակ իրենք պատրաստ են հարձակում գործել, ինչը այն ժամանակ կասեցրեց պատերազմը եւ Թուրքիայի ուղիղ ներթափանցումը Հայաստանի տարածք, երբ որ այն ժամանակ դեռ կար ՍՆԳ ԱՊՀ երկրների միավորված զորախումբ կար եւ այդ ԱՊՀ միավորված զորախմբի հրամանատարը եկավ Հայաստան եւ հենց օդանավակայանում հայտարարեց, որ եթե Հայաստանի տարածքներ թափանցի երրորդ ուժ, դա Ռուսաստանը կընկալի որպես ուղիղ սպառնալիք իր շահերին եւ սա, այսպես ասած, երրորդ համաշխարհային պատերազմի սկիզբ է լինելու, ինչը կախեց Թուրքիայի ներթափանցումը տարածաշրջան։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե ռուսական զորքը դուրս գա այստեղից, երրորդ համաշխարհային պատերազմ չի լինելու, թուրքերը մտնելու են եւ պարզապես ոչնչացնեն Հայաստանի ազգանվտանգությունը այստեղ։ Ես ոչ թե վախեցնում եմ, ես ասում եմ, ասում եմ, պետք է դժոխային ճանապարհով անցնել այդ խաղաղությանը հասնելու համար։ Ինքը կոդերով տալիս։ Դժոխային ճանապարհով մենք խաղաղության չենք հասնելու, մենք այս դժոխքի մեջ էլ հայտնվելու ենք։ Այ հիմնական տեղը, որտեղ, ասես ասած, ժողովրդին ուզում է գցած լինի, այսպես ձևակերպենք, հա ճիշտ է, ոչ քաղաքագիտական ձևակերպում, բայց ամեն դեպքում հենց սա է, որ ես ուզում եմ բոլորը հասկանան, որ ռուսական զորքի դուրս բերումից հետո ոչ թե թուրքական կապիտալի ներհոսք է սկսվելու, այլ թուրքական ռազմական ագրեսիա լինելու։ Նրանք, ովքեր այսօր խոսում են Թուրքիայի հետ կոոպերացիայի մասին, ես վստահ եմ իրենք կհասցնեն Հայաստանի գնալ։ Բայց ահա նրանք, ովքեր օրինակ երեք Նիկոլ Փաշինյանին ծափահարում էին, երբ որ ինքը այդ նկարը ցույց էր տալիս, իրենք ֆիզիկապես չեն հասցնի գործողություններ իրականացնել, որպեսզի կարողանան փրկվել։ Ես կրկին ասում եմ, ես ոչ թե վախեցնում եմ, սա բարձ ճշմարտություն է։ Տեսեք ինչ է կատարվել Սիրիայում։ Գլոբալ առումով տեսեք, Սիրիան ինչ մեզանից ֆինանսապես երևի ավելի հզոր գերտերություն էր մեր համեմատ կարող ենք, այսպես ասեմ, նավթային պաշարներ ուներ, Էրդողանն էլ միջև այդ Սիրիայի ճգնաժամը, եթե հիշում եք, առհասարակ Բաշար Ասադին ասում էր իմ եղբայրն է եւ այլն եւ այլն։ Ներդրումներ էին անում, քիրվայություններ տեղի ունենում, բայց հենց որ մի փոքր խնդիր առաջացավ, Սիրիան մաս արեցին։ Իսկ Սիրիան դա մի պետություն էր, որը ընդունված է ՄԱԿ-ի անդամ է, չգիտեմ, ինչ-որ ֆիքսված սահմաններ ունի եւ այլն։ Սա էլ արդեն, չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանի պատկերացումների դրսևորումն է Նիկոլ Փաշինյանի քաղաքականության մեջ։ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ անկեղծ կարծում որ եթե ՄԱԿ-ի անդամ պետություն ես միջազգայինորեն ընդունված սահմաններով քեզ այդ ոչինչ չի կարող տեղի ունենալ։ Իհարկե կարող է տեղի ունենալ։ Տեսեք Սիրիայում ինչ էր, եւ մեկը ինձ կարող է ասել, ինչու Սիրիայում դա տեղի ունեցավ, Հայաստանում դա չի կարող տեղի ունենալ։ Ասեմ ավելին, օրինակ Իրանի հանդեպ
դրական վերաբերմունքով հանդերձ այդ մարդիկ ինչ ասցին, որ իրենց համար կարմիր գիծը Հայաստանի տարածքային ամբողջականությունն է։ Այսինքն հարգելի հայրենակիցներ, եթե Թուրքիան մի կողմից հարձակվի, Իրանն էլ փորձելու է իր գործողությունները իրականացնել եւ այս պարագայում մենք Իրանին չենք կարող մեղադրել, ինչու են իրենք ներթափանցել Հայաստանի տարածք։ Սա բարձ տրամաբանական քայլ կլինի, որ իրենք կարողանան իրենց համար անվտանգության գոտի ստեղծել։ Հիմա իշխանություններն էլ հնդիմությանն են մեղադրում այս իրավիճակում, ասում են նախկիններն են այս սահմանային միջադեպերը հրահրում, Նիկոլ Փաշինյանն եթե Ալիևը աջակցեր, այսպիսի միջադեպեր չէր հրահրի, նախկիններին է աջակցում, դրա համար է զորքեր ուղարկում Գերեվարում, որպեսզի հանրությունն ասի, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ի վիճակի չէ սահմանները պաշտպանել եւ այլն եւ այլն։ Այս թեզերը որևէ քննադատության դիմանում են։ Շատ դեպքերում այն ամենը ինչ լսում ենք, ինքը խնդիր ունի ոչ միայն քաղաքական հայեցակարգի տեսանկյունից, այլ նաև բարձ մարդկային տրամաբանության տեսանկյունից։ Տեսեք, երեք ազգային ժողովում իմ քայլական падգամավորներից մեկը ասաց, որ հոկտեմբերի 27-ի հանցագործությունից մի քանի օր առաջ անվտանգության խորհրդի նիստում Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանը դեմ քվեարկեցին Մեղրին հանձնելու գործընթացին, դրա համար իրենց սպանեցին։ Հիմա ես հարց ունեմ. Եթե Վազգեն Սարգսյանն ու Դեմիրճյանը դեմ էին Մեղրին հանձնելու, իրենց ոչնչացնելուց հետո, այսպես ասած, սպանելուց հետո, ինչու Մեղրին չհանձնվեց։ Այսօր էլ Փաշինյանի միջոցով սրա մասին խոսում է, որ Քոչարյանը ուզում էր հանձնել։ Լավ, Քոչարյանը, Սարգսյանը, Տեր-Պետրոսյանը ուզում էին հանձնել։ Ինչու իրենք չհանձնեցին, իսկ նա եթե ասում է, որ նա չէր ուզում հանձնել, հանձնեց։ Ինչպես է հա դա ստացվում։ Տեսեք, այս հոկտեմբերի 27-ի օրինակը ինքը սա առումով շատ դասական է, որ տրամաբանությանը հակասող բազում բաներ են ասում։ Կրկին ասեմ, եւ ես կուզեմ մեր հեռուստադիտողներն էլ այս հարցին պատասխանեն։ Եթե Սարգսյանն ու Դեմիրճյանը դեմ էին Մեղրին հանձնելուն, իրենց սպանեցին, այդ խոչընդոտը այլևս չկա, ինչու Մեղրին չի հանձնվել։ Այս հարցի պատասխանը մեկը կարող է տալ, բայց հոդաբաշխ պատասխան։ Մյուս թեզն էլ իշխանությունների այն է, որ եթե օրինակ Ալիևը աջակցեր Փաշինյանին, հիմա գերիներին կվերադարձներ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը ցույց տար, որ տեսեք, ես գերիներին վերադարձրել եմ, եկեք ինձ ընտրեք։ Գերիների հարցը նաև ես մի բան ասեմ, սա ոչ միայն իշխանությունների պահվածքին պետք է անդրադառնանք, այլ նաև ընդդիմադիր հատվածի որոշ ներկայացուցիչներին շատ պարզունակ մոտեցում է, որ այ ես կգամ գերիները կվերադառնան, սրանք մնան գերիները չեն վերադառնում։ Մենք պետք է հասկանանք ընդհանրապես այս խնդիրը ինքը սրա առարկան որն է այս խնդրի։ Ադրբեջանի համար գերիները վերածվել են մի գործիքի, որի միջոցով իրենք կարողանում են, այսպես ասած, առևտրի մեջ մտնել հայկական կողմի հետ։ Օրինակ, չգիտեմ, նույն Կրասնի բազարի Արցախի տարածքով ճանապարհը դեպի Շուշի ինչ հաճախականությամբ իրենք կարող են օգտագործել։ Երկրորդը, քանի որ Ադրբեջանում կա նաև սեփական փորձ այն բանը, որ պատերազմի պարտությունից հետո երկրում իշխանությունը փոխվել, իրենք օբյեկտիվորեն կասկածներ ունեն այն բանի հետ կապված, որ Հայաստանում հնարավոր է իշխանություն փոխվի։ Եթե իշխանություն փոխվի, դու պետք է խաղաքարտեր ունենաս, որպեսզի կարողանաս իշխանությունների հետ բանակցություններում Հայաստանի իշխանությունների բանակցություններին ինչ որ առավելության հասնես։ Սա մի կողմ ենք դնում։ Երկրորդը, տեսեք, օբյեկտիվորեն Թուրքիային ձեռ չի տալիս, որ գերիները վերադառնան, քանի որ Թուրքիան ընդհանրապես պատերազմի արդյունքներից դժգոհ է, իրենք ուզում են գոնե ռազմական ներկայություն ունենային Ադրբեջանում, ինչի իրենք չստացան։ Դրան փոխարեն Ռուսաստանը եւս մեկ ներկայություն, եւս մեկ ռազմաբազա փաստորեն ունեցավ մեր տարածաշրջանում։ Տրամաբանական է, որ Թուրքիան դեմ է, որպեսզի Ադրբեջանը վերադարձնի գերիները, լինի դա Նիկոլ Փաշինյան, չգիտեմ, կամ թե մորոք, ենթադրենք ես եմ վաղը գալիս իշխանության։ Ինչը վերաբերում նույն Եվրոպական միությանը կամ չգիտեմ, ասպես ձևակերպենք քաղաքակիրթ աշխարհին, գոնե այն ազդակները, որոնք գալիս են, մենք կարող ենք ֆիքսել, որ դրական առումով աջակցություն կա հայկական կողմին, բայց գործուն միջոցներ, որպեսզի ներազդեն Ադրբեջանի վրա ստիպեն, որ ինքը գերիներին վերադարձնի, ցավոք սրտի այս բանը չկա։ Հայաստանի իշխանություններն էլ որևէ բան չեն անում այդ ուղղությամբ։ Այստեղ շատ կարևոր է նաև, այստեղ շատ կարևոր է Ռուսաստանի դիրքորոշումը։ Ռուսաստանը օբյեկտիվորեն հասկանում է, որ կատարվածից հետո տարածաշրջանում որոշակի փոփոխություններ պետք է տեղի ունենա։ Փոփոխություններից մեկը դա կոմունիկացիաների վերաբացումն է։ Բայց այդ կոմունիկացիաները վերաբացելու համար պետք է որոշակի փոխվստահության մթնոլորտ լինի կողմերի միջև։ Իսկ Ռուսաստանը շահագրգռված է, որ գերիները վերադարձούν, ասեմ ավելին, այս շրջանում Ռուսաստանից բացի ինչ որ մեկը կարողացել է գերիներին վերադարձնել, իհարկե ոչ։ Հետևաբար հայկական կողմը պետք է կարողանա սինխրոնիզացնել իր աշխատանքները ռուսական կողմի հետ, որպեսզի կարողանա գերիներին բերի կամ գոնե ինչ որ խմբականակ գերիներ, այսպես կոպիտ է միգուցե հնչում, բայց կարողանա վերադարձնել։ Բայց քանի որ մենք օբյեկտիվորեն տեսնում ենք, որ ռուսական
վերնախավի եւ հայկական վերնախավի միջև կա խորը անվստահություն, կա խորը անջրպետ, դրա համար այս խնդիրը չի կարողանում իր լուծումը ստանալ։ Հետևաբար բոլոր կողմերն էլ երբ որ խոսում են գերիների խնդրի մասին, այս բոլոր խաղացողների ներգրաված կողմերի շահերը դիրքորոշումները պետք է լավ գնահատեն եւ պետք է հասկանանք ում հետ պետք է աշխատենք եւ ոնց պետք է աշխատենք։ Առաջիկայում տեղի ունենալիք արտահերթ խորհրդանական ընտրությունները երկրում ստեղծված իրավիճակից ելք կարող են լինել թե ոչ եւ դուք անձամբ ինչ եք ակնկալում այդ ընտրություններից։ Ես մի քանի բան կարող եմ ասել 2018 թվականի իրողությունները հիմնական պատճառներից մեկը 18 թվականի իրողություններից եղել է այն, որ օբյեկտիվորեն վերացել էին ինստիտուցիոնալ առումով գործընթացներին ազդելու բոլոր հնարավոր լծակները։ Ընտրություններին մասնակցում ես, չես մասնակցում, թիվը արդեն պարզ էր։ Կար նաև այսպես անվստահության, անարդարության մթնոլորտ, ինչը մարդկանց դուրս բերեց փողոց եւ գործընթացները ինստիտուցիոնալ դաշտից տեղափոխեց անկառավարելի ինչ որ գործընթացների մենք ականատես եղանք, իշխանությունը փոխվեց։ Եթե քաղաքական եւ պատմական արհավիրքի պայմաններում այս իշխանությունը կարողանա վերարտադրվել, ես ձեզ վստահեցնեմ, որ քաղաքական ճգնաժամը Հայաստանում կանգ չի առնելու եւ այդ ճգնաժամը այնքան է խորանալու, մինչեւ ֆունդամենտալ լուծում չտրվի խնդիրներին։ Այսինքն անկախ նրանից վարչական ռեսուրսով թե այլով Նիկոլ Փաշինյանը կվերարտադրվի թե չէ, քաղաքական ճգնաժամը չի հանգուցալուծվելու, բայց դրա հետ մեկտեղ ես ոչ թե ակնկալում եմ, այս վստահ եմ, որ եթե խաղաղ ճանապարհով իշխանապողություն այնուամենայնիվ տեղի ունենա այս ընտրությունների հետևանքով, առաջի 1-1.5 տարվա ընթացքում ցանկացած իշխանություն պետք է իր հիմնական ջանքերը ներդնի նրա վրա, որ երկրում կառավարելությունը վերականգնի եւ նաեւ իմ խորին համոզմամբ անկախ նրանից թե ով կդառնա իշխանություն, այդ իշխանական համակարգը պետք է ներառական լինի։ Բոլոր հնարավոր գործող եւ կարող ուժերը պետք է ներառված լինեն իշխանական նոր համակարգի մեջ։ Բայց կրկին ասեմ, եթե այս իշխանությունը վերականգնվի, ճգնաժամը շատ ավելի է խորանալու եւ այն լուծումները, որոնք իրենց առաջարկում էին նոյեմբերի 9-ից հետո, իրենց համար երազանք են թվալու։ Ես վստահ եմ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Դե շնորհակալություն։ 168 TV-ի եթերում ռիվյուներ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։